Դե ես կարծում եմ վարչապետի առաջարկած գաղափարը Ռոբերտ Քոչարյան բխում է հենց իր արտասանածից, մարդը բան է ասել ու նրան այդ առաջարկը վարչապետի կողմից հենց այնա, որ էմպիրիկ եղանակով թող պարոն Քոչարյանը փորձի ապացուցել իր ասածների ճշմարտացիությունը, թեև ես նույնպես համակարծիք եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ, իմ կարծիքով էլ եթե Ռոբերտ Քոչարյանը օրինակ մի 5 րոպե շարունակությամբ էշի պես զռա, միևնույնն է նրա դիտումները չեն գերազանցի իր սովորական դիտումները։ Պարոն Ալեքսանյան, կներեք, բայց այս քաղաքական բանավեճը ԵԽԽՎ-ի հայտնի զգուշացումից հետո ինչ մակարդակի է հասցվել։ Էշի պես զռալ, քարաքոսը միրգ է, թե բան, ինչ էր ասել, չեմ հիշում, կենդանի, սուջուխ կերեք, պերաշկի կերեք, Իսպանիայի մայրաքաղաքը որն է, սա ինչ բանավեճ է։ Պարոն Կիրակոսյան ջան, ինչպիսին ընդդիմությունն է, այնպիսին էլ նրանց նկատմամբ խոսույթն է։ Պարոն Կիրակոսյան, նորից եմ ասում, ինչպիսին ընդդիմությունն է, այդպիսին էլ նրանց նկատմամբ խոսույթն է։ Մենք շատ կուզենայինք, որ մեր ընդդիմադիրները լինեին, օրինակ, ինտելեկտուալ, լինեին կառուցողական կամ թեկուզ ոչ կառուցողական, ապակառուցողական, բայց այնուամենայնիվ լինեին նորմալ քաղաքական դիսկուրսի մեջ, խոսային ինչ-որ կարևոր բաներից։ Այն մեկը վերակացել, ասում է, ես ուժեղ եմ, ինչ-որ արհեստական բանականությամբ ռոբոտային վիդեոներ ա սարքում, որտեվ ինքը երկու բառ հայերեն կամ ռուսերեն կամ անգլերեն կամ աշխարհի որևէ լեզվով երկու բառ իրար կապել չի կարողանում, արհեստական բանականության վիդեոներ ա սարքում, ասում է, մենք ուժեղ ենք, դուք թույլ եք, դե մենք ուզում ենք հասկանանք, այդ ինչով են ուժեղ, ինչով են թույլ։ Էս մեկը ասում է, եթե էշի պես զռան, մենք ասում ենք, դե զռացեք։ Հիմա ինչ եք առաջարկում։ Ինչ պետք է անենք, օրինակ։ Բայց ընդհանրական ասեք, դուք ինչի եք ձեր վրա Բայց ում վերցրել ու վրա ենք վերցնում։ Մենք մեր վրա չենք վերցնում, Փաշինյանը մենք չէ՞ իր վրա ենք։ արձագանքում։ Բա վարչապետը նաև ընդհանուր քաղաքական դաշտի համար որոշակի պատասխանատվություն ունի, եթե քաղաքական դաշտի ակտորներից մեկը նման առաջարկ Ինտելիգենցիան մասին է ընդհանրապես խոսքը, Հարգելի, հարգելի, հարգելի Ռուզաննա, ես ասում եմ, եթե քաղաքական դաշտի ակտորներից մեկը նմանատիպ առաջարկ է անում, վարչապետն ասում է, դե եթե տենց քաղաքական դաշտին ընդհանուր առաջարկ եք անում, մի հատ ստուգենք, մի հատ զռացեք, հարգելի Ռոբերտ Քոչարյան, տեսնենք, այդ ձեր ասածը ապացուցվում է, թե չէ։ Հիմա հարցը մնում է այդ, խնդրում եմ հաջորդ անգամ, երբ առիթ լինի, հարցնենք, պատրաստվում է զռալ Ռոբերտ Քոչարյանը էշի պես, թե չի պատրաստվում զռալ։ Շարունակելով գործընկերոջս հարցը, թույլ տվեք վերարտադրել համատեքստը, որի շրջանակներում էլ Ռոբերտ Քոչարյանը այդ դիտարկումն արել է։ Ռոբերտ Քոչարյանը հայտարարում է, պարոն Ալեքսանյան, որ դուք ձեր պերաշկի ուտելով, կուկուրուզ ուտելով եւ այլ մթերքներ ուտել ցուցադրելով անլրջացնում եք ընդհանրապես քաղաքական դաշտը, քաղաքական բանավեճը եւ ընտրական գործընթացը առաջիկա սպասվելիք ընդհանրապես, եւ այդ համատեքստում էլ արած այդ էշի պես զռալու եւ Դե շատ լավ, հիմա պարոն Քոչարյանը շատ ազատ ընտրություն ունի, կարա մեր կերած պերաշկիների ու կամ կուկուրուզների մասին խոսալու փոխարեն խոսի այն փողերի 200 միլիոն դոլարի մասին, որը ըստ դատախազության մեղադրանքի ինքն է կերել։ Կարա մեր կերած պերաշկու մասին խոսա, կարա ըստ մեղադրանքի իր կերած 200 միլիոնի մասին խոսա ու դրանով իսկ բավականաչափ լրջացնի քաղաքական խոսակցությունը ու քաղաքական դիսկուրսը։ Խոսույթը փոխեց եւ 4 միլիարդից վերադարձավ 200 միլիարդ։ Բայց կներեք, հարգելի պարոն Կիրակոսյան, 4 միլիարդը դա, ինչքան ես եմ հասկանում, եղել է շատ տարածված մամուլում հրապարակումների տեսքով, այս մեկի տեսքով, այն մեկի տեսքով, Նիկոլ Փաշինյանի ելույթներում։ Այո, այո, բայց այնուամենայնիվ 8 տարի չկարողացաք ապացուցել։ Պարոն Կիրակոսյան, այնուամենայնիվ թույլ տվեք ասել 200 միլիոն դոլարը ինչքան է, էլի 200 միլիոն դոլարը, եթե ես չեմ սխալվում, Հայաստան 200 միլիոն դոլարը Հայաստանի Հանրապետության ամենաբարձր վարձատրվող պետական պաշտոնյայի մի 5000 տարվա աշխատավարձն է։ 5000 տարվա, տես տասնյակ հազարների ամիսների կամ 5000 տարվա աշխատավարձն է, 200 միլիոն դոլար։ 200 միլիոն դոլարը դա, չգիտեմ, մի 100 հատ դպրոց է Հայաստանի Հանրապետության տարբեր գյուղերում։ Դա 1, 2, 3 պաշտպանական ամրաշինական կառույց է, որոնք մենք կառուցում ենք։ 200 միլիոն դոլարը, դա, չգիտեմ, դա ահռելի թիվ է ուղղակի։ Հա, եթե պարգևավճարի վերածենք 200 միլիոն դոլարը, ի դեպ, էդ էլ է շատ հետաքրքիր միտք, որպես այդպիսին, ենթադրում ես, օրինակ, եթե իմ տարեկան ստացած պարգևավճարի հետ համադրենք դա, Երևի 10,000 տարի պիտի պատգամավոր լինեմ, որ այդքան պարգևավճար ստանամ։ Հա, ահագին պարգևավճար։ Պարոն Ալեքսանյան, ամեն դեպքում չասեցիք, ինչու եք այդքան անլրջացնում։ Ամեն օր երկրի վարչապետը կարող է նստել, ուտել եւ ցուցադրել եղի ջոջով, փիփերթով ճաշ, պերաշկի, կարտոֆիլ, այսինքն այս երկրում մենակ ուտելուց այն կողմ բան չկա, պարոն Հարգելի Ռուզաննա, ես իհարկե հասկանում եմ, որ օրինակ Ռոբերտ Քոչարյանը, Ես լրիվ ուրիշ հարց եմ տալիս, ինչ եք միանշանակ, բայց չէ, դե կոնտեքստի մեջ եք կոնտեքստի մեջ եք տալիս հարցը, չէ, կոնտեքստ, չէ, կոնտեքստ, հիմա, չէ, չէ, մի վայրկյան, էլի, հազար ներողություն։ Առհասարակ կյանքը տենց է, մարդը պետք է սնվի։ Առհասարակ ոչ մի վատ բան չեմ տեսնում սիբեխով աղցան ուտելու մեջ, ձեզ էլ եմ խորհուրդ տալի, առողջ սնունդ է, շատ բջջանյութեր է պարունակում իր մեջ, առողջարար է, կերեք սիբեխով աղցան, բայց հասկանում եք, այդ մարդը, ով որ այդ մեղադրանքը հնչեցնում է, ինքը ինչով էր զբաղվում։ Այդ մարդը հանրայնացնում էր այն, որ ինքը գնացել է Տանզանիա, միլիոններ է ծախսել, խեղճ ու անպաշտպան վայրի բնության մեջ առյուծ է սպանել, նստել էր այդ սատկած առյուծի վրա ու ինքը այդ նկարներն էր հանրայնացնում։ Էդ է տարբերությունը։ Քանի որ պարոն Ալեքսանյանը չի կարող Քոչարյանին որևէ կերպ վերագրել ինձ։ Պարոն Ալեքսանյան, հարցը հետևյալն է։ Հայաստանի վարչապետը, երբ որ այդ բուսատեսակներով ճաշերն ու աղցանները ուտում է, բոլորն էլ ուտում են, կարծում եմ չկա մարդ, որ այս սեզոնին օրինակ սիբեխ չուտի։ Կա, կա, ես ճանաչում եմ, բայց իրանց էլ եմ խորհուրդ եմ տալիս ուտել։ Հիմա դա հանրայնացնելու նպատակը ո՞րն է, ինչ եք ուզում դրանով ասել մարդկանց։ Ուղղակի։ Ես այդտեղ ինչ որ խնդիր չեմ տեսնում դա հանրայնացնելու մեջ։ Հասկանում եք, դե ես չեմ հասկանում դուք ինչու եք դրա մեջ խնդիր տեսնում։ Որովհետեւ վարչապետից այլ ակնկալիքներ ունի հայ հանրությունը։ Շատ լավ, ժողովուրդ ջան, հայ հանրությունը ինչ ակնկալիք որ ունի վարչապետից, նա այդ ակնկալիքները ձևակերպում է գնալով քվեարկության ու այդ քվեարկությունը ամրապնդելով։ Հայաստանի Հանրապետության վարչապետը կենդանի մարդ է, ով ժողովրդի հետ ուղիղ եւ անմիջական կապի մեջ է։ Ուղիղ եւ անմիջական կապի մեջ կարելի է մի օր, չգիտեմ, սպորտով զբաղվել, օրինակ հեծանվա սպորտով զբաղվել, առողջ ապրելակերպի հանրայնացման տեսանկյունից, կարելի է խոսել ուտելիքի մասին, կարելի է նաև եթերում պերաշկի ուտել ու դրա մեջ ինչ որ աշխարհացունց ու վատ բան չկա։ Չէ, հիմա իր Հիմա օրինակ իր հարցը խնդիրները լուծելն է, թե օրինակ հայ դալեկին TikTok-ում գերազանցելը։ Հայ դալեկը ի դեպ լավ բլոգեր է, չգիտեմ, ինչ որ մեկին կհաջողվի քաղաքական գործիչներից։ Դուք այսպիսով ուզում եք ցույց տալ, որ վարչապետը եւ դուք մեկն եք հասարակ ժողովրդից, այսպիսի հասարակ կենցաղավարություն եք վարում եւ պիտի Բայց դա իրականությունն է։ Այսպես ասած։ Չէ, կներեք, հիմա դա կերպարին եւ գնա եւ ձեզ ընտրի։ Հիմա դա փաստացի կենցաղավարություն եք փորձում ցուցադրել։ Այստեղ ցուցադրելու մասին չի, մենք մեր կենցաղավարությունն ենք ցույց տալիս, որպես այդպեսին, ու այդ կենցաղավարությունը ինչքանով է նման ժողովրդին, ինչքանով է տարբեր ժողովրդին, դա թող ժողովուրդը գնահատի։ Տեսեք, եղինջ, սիբեղ, Բայց դա է իրականությունը։ Բայց դա է իրականությունը, հիմա ինչ անենք, ասեք։ Պարոն Ալեքսանյան, տեսեք, ձեր ընդդիմախոսներն ասում են, եթե դուք էլ այդպես ուժեղ եք, նորից կրկնեք, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, կամ ասեք Արցախ, եթե աշխարհագրությունից լավ եք, ասեք Արցախի մայրաքաղաքը որն է, ինչպես կարձագանքեք։ Ինչն է որը, կներեք։ Արցախի մայրաքաղաքը։ Դա մոտավորապես նկատի ունեն այն տեղը, որտեղ իրանց պրոտեժեները ստորագրեցին Լեռնային Ղարաբաղի լուծարման հրամանագիրը։ Որտեղ Նիկոլ Փաշինյանը գոռում Չէ, թե նկատի ունեն, թե նկատի ունեն։ Ստեփանակերտում չէր Փաշինյանը Մենք այնքան մենք Հայաստան է եւ վերջ։ Կներեք, դրա համար ինչ որ հատկապես մեծ ուժ պետք չի դա գոռալու համար։ Այ հատկապես մեծ ուժ պետք է դա գոռալուց հետո դրա պատասխանատվությունը կրելու համար։ Մենք կրել ենք դրա Այո, ու մենք կրել ենք դրա պատասխանատվությունը։ Այն ինչը որ կա, այն ամեն ինչը, ինչը որ տեղի ունեցավ, ու այն ամեն ինչը, ուրիշ բան, որ այդ հիմա գոռացողները, այ օրինակ դուք Տաշիր գրուպի մեդիա ներկայացուցիչն եք որպես այդպիսին, տեսեք, հիմա շատ հեշտ է, չէ, գոռալը, այդ ձեր ասած, օրինակ, Արցախը Հայաստանը եւ վերջ, շատ հեշտ է։ Հիմա ես վստահ եմ, հիմա ես վստահ եմ, օրինակ, Կարապետյանների գերդաստանը պատրաստ է դա գոռալ։ Ես երբևէ չեմ գոռացել, դուք եք Ես կներեք, ես վստահ եմ, որ Կարապետյանների գերդաստանը պատրաստ է դա գոռալ, բայց հազար ներողություն, դրա պատասխանատվությունը ով է քաշելու, երբ որ Սամվել Կարապետյանի ու իր եղբոր 4 որդիները, չորսն էլ շատ տարակուսելի հանգամանքներով ազատված են բանակից, ով է քաշելու դրա հանգամանքները։ Չէ, կներեք, մի վայրկյան, Նիկոլ Փաշինյան, մի վայրկյան, մի վայրկյան, Նիկոլ Փաշինյանը բանակից ազատվել է, քանի որ իր 3 եղբայրն իրենք, 2 եղբայրը ծառայել են, օրենքով սահմանված կարգով ինքը ազատվել է։ Նիկոլ Փաշինյանի որդին ծառայել է Երևանից մաքսիմալ հեռավորության վրա։ Նիկոլ Փաշինյանի որդին կամավոր մասնակցել է պատերազմին, որտեղ էին Կարապետյանների 4 որդիները, ինչի 4-ից, ինչի 4-ից, ինչի 4-ից ոչ մեկ չի ծառայել, ինչի 4-ից ոչ մեկ չի ծառայել բանակում, ինչի 4-ից ոչ մեկ որևիցե մասնակցություն չի ունեցել։ Պարզ ենք, բա Նարեկ Կարապետյանին ասում ենք, արի մի հատ բուժզննություն անցի, տեսնենք այդ քո տեղեկանքը կեղծ է, որով ազատվել ես, թե չէ։ Մարդը ասում է, չէ։ Օրենքի կարգավորում չկա, որ իր կամքին։ Հիմա դուք Չէ, ուժեղ եք, չկա։ թե ուժեղ չեք, ձեր ասած խոսքերը այդ որ աշխարհագրությունից Ես այնքան ուժեղ եմ, որ ձեր մեդիայի սեփականատեր Նարեկ Կարապետյանը կամ ինքն է, կամ իր ընկերը, էս երևի կլինի արդեն 2 ամիս կամ 3 ամիս, փախած է ման գալիս այն բանից հետո, երբ որ ես իրան բանավեճ եմ կանչել, փախած, գնացել չգիտեմ ինչի տակ է մտել, որպեսզի այդ բանավեճին չգա, գնացել է AI-ներով ինչ որ վիդեոն, չգիտեմ ինչի տակ, էդ իրան հարցրեք, ինչի տակ է սովորաբար ելնում Նարեկ Կարապետյան, ասեք թող դրա տակից դուրս գա, գա իմ հետ բանավեճի, եթե այդքան ուժեղ տղա է, բայց վստահ եմ, որ չի գա, որտեղ վախեցած է ու վախկոտ է։ Բայց դրա փոխարեն AI-ներով ինչ որ վիդեոներ են սարքում, կեղտոտ, ամենակեղտոտ բովանդակությամբ, ինչի համար տենց չգիտեմ, էլի, առհասարակ ինչ է հասնում։ Խաղաղության ու պատերազմի դիսկուսին անդրադառնանք։ Ռոբերտ Քոչարյանը նաև հայտարարում է, որ դուք խաղաղության ամենամեծ սպառնալիքն եք։ Եվ հիմա էլ շանտաժի եք ենթարկում մարդկանց այդ պատերազմի խոսույթով, վախեցնում եք։ Կներեք, էլի հազար ներողություն, այդ որ ասում են շանտաժ է, ի՞նչն է սխալ մեր ասածի։ Բոլորը, ինքը, Կարապետյանները, ով կա, Սերժի Թաթոյանը, Սերժը, էլ ով կար այդ բանից, Ծառուկյանը իր Դոնբասի Անդրանիկ Թևանյանով ու մնացածով, ինչ են ասում, ասում են, այս խաղաղության համաձայնագիրը պետք է ռևիզիայի ենթարկվի, այդ բանը Կարապետյանների, չգիտեմ ինչից ուժեղները ուրիշ բան են ընդհանրապես ասում, ֆանտաստիկ մտահաղացման են հասել, ասում է, բան պետք է արվի։ TRIPP-ի համար պետք է ամերիկյան ներդրումներով կառուցվելիք, ամերիկյան երաշխավորությամբ կառուցվելիք TRIPP-ի համար պետք է բերվի Չինաստանից եւ Ռուսաստանից երաշխավորություն անվտանգային, ինչը իրանց ենթադրում է TRIPP-ի առհասարակ չեղարկում։ Ես չեմ պատկերացնում ոնց կարելի է, ոնց են իրանք պատկերացնում, որ ինչ-որ մի օր, ասենք, ենթադրենք մի հրաշքով իրանք ձայն են հավաքել, այդ ձայնը տվել են Ռոբերտ Քոչարյանին, ինչպես նախատեսում են անելու, Քոչարյանը գնացել է Թրամփի հետ հանդիպմանը հիմա ու Թրամփին ասում է, պարոն Թրամփ, մենք սենց մոտեցում ունենք, որ պետք է չինացիները ու ռուսները գան հայ-ամերիկյան TRIPP-ին կանգնեն երաշխավոր, ասենք, քանի վայրկյան հետո այդ խոսակցությունը կավարտվի ու ինչով կավարտվի այդ խոսակցությունը որպես այդպիսին։ Կամ այս որ ասում են Արարատը մերն է։ Ես հասկանում եմ հուզական առումով դա հաճելի է լսել մեր քաղաքացիներին, պատմական առումով, հուզական առումով, էմոցիոնալ կապի առումով, ցանկացած առումով։ Երբ որ դա գրում է ինչ-որ մի պոետ, դա ուրիշ բան է։ Երբ որ դա գրում է երգահան, դա ուրիշ բան է։ Երբ որ դա ասում է ինչ-որ մի ասմունքող, դա ուրիշ բան է։ Բայց երբ որ դա ասում է քաղաքական գործիչ, ով հավակնում է երկրի ղեկավարության, դա ուղիղ իմաստով նշանակում է, դա նշանակում, դա մի վայրկյան էլի, դա չէ, տենց չի ասում, ուղիղ տեքստով ասում է Արարատը մերն է։ Չէ, կներեք, մի վայրկյան, չէ, ասում է ուղիղ տեքստով Արարատը մերն է։ Դա, երբ որ նորից եմ ասում, երբ որ ասում եմ, դա երբ որ ասում է պոետը կամ երգահանը, դա ուրիշ բան է, բայց երբ որ ասում է դա քաղաքական իշխանության հավակնող գործիչը, դա տարածքային ուղիղ պահանջ է։ Թուրքիայից, այս դեպքում ՆԱՏՕ-ի երկրորդ բանակից։ Բա ինչի՞ չի լինել, գուցե ձեր ասածը 30 ճիշտ է, տարի պարոն ինչի՞ չէին Ալեքսյան, բայց հարձակվում ծրագրում նման բան չկա։ Ո՞վ է ասում, որ չէին հարձակվում։ 30 տարի սահման, 30 տարի Արարատ ազատագրի, 30, չէ, իրանք չեն է փորձելու Արարատ ազատագրել։ Բայց դրա ասում են, Չէ, կներեք։ Չէ, մի վայրկյան, Նարեկ ջան, իրանք չեն փորձելու դա ազատագրեն։ Իրանք փորձելու են ուրիշ ուղղությամբ պատերազմ հրահրել ու իրանք ստանալու են ուրիշ ուղղությամբ պատերազմ, որի ժամանակ էլ բնականաբար ստանալու են ամբողջական հակառակորդ կողմը ստանալու ամբողջական աջակցություն նույն Թուրքիայից, ստանալու ամբողջական աջակցություն այլ երկրներից։ Էդ ա լինելու որպես այդպիսին։ Պատերազմի թեման, պարոն Ալեքսանյան, Ռոբերտ Քոչարյանը ոդքասթում ասում է նաև, որ եթե 21 թվականին իրենք ընտրվեին, ապա Արցախը չէր դատարկվի, քանի որ իրենք 2022 թվականի Պրահայի այդ անհեթեթ հայտարարությունը չէին ստորագրել։ Բայց իրանք ընտրվել էին 21-ից հետո։ Արցախահայերի Արցախ վերադարձի ծրագրի մասին էր խոսում պարոն Հազար ներողություն, բայց Դուք ինչպես եք պատկերացնում։ Հազար ներողություն, բայց Լեռնային Ղարաբաղը դատարկվել է հայերից այն ժամանակ, երբ որ իրանք ընտրվել են Լեռնային Ղարաբաղում իշխանության։ Երբ որ իրանց կոնգլոմերատը, այդ քրեա օլիգարխիկ, չգիտեմ ինչերի, Լեռնային Ղարաբաղում անցել է իշխանության։ Դա այդ ժամանակ է տեղի ունեցել։ Հիշում եք ինչ, հենց այս դա, հենց այս ֆոյեում, եթե չեմ սխալվում, հիշում եք ընդդիմադիր գործընկերների հայտարարությունները, Հայկ Մամիջանյան եւ այլն։ Այո, կեցցե, վերջապես մեզ հաջողվեց Ղարաբաղում, կհաջողվի նաեւ Հայաստանում։ Հեսա կտեսնեք 1-2 օրից ինչ փոփոխություններ են լինելու։ Հեսա կտեսնեք եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այսպես շարունակ հիշում եք, մարդիկ ցնցում էին, քանի որ հաջողել էին։ Ինչ եղավ արդյունքում, տեսնում ենք։ Հիմա ուզում են, կներեք, հիմա, կներեք, հիմա ուզում են նույն բանը անեն Հայաստանում։ Նույն բանը, մեկից մեկ։ Լեռնային Ղարաբաղում ինչ հայտարարություններ արել են մինչև իշխանությունը զավթել է Լեռնային Ղարաբաղում, ոնց արել են, նույն ամեն ինչը, նույն տեքստերը ասում են այստեղ։ Եթե մենք իշխանություն չունենք, Ղարաբաղ ենք կորցնելու, այդ են հայտարարել։ Դուք հավատում եք, որ եթե 2021 թվականին Հայաստան դաշինքը ստանձներ երկրի կառավարումը, այլ կարգավիճակ կունենար Ղարաբաղը, չէր դատարկվի, մենք գուցե Բայց ստեղ ինչ որ ստեղ ինչ որ գուշակություններ անել, ստեղ ինչ որ ստեղ ինչ որ խնդրում եմ ուշադիր վերհիշեք, պարոն Իշխան Սաղաթելյան, նույնիսկ որդու հարցը Բայց իրանք խոստանում էին, խե՞ք ասում իրանք չէին խոստանում։ Հա, ԿՊ-ն էլ էր խոստանում, բայց իրանք էլ էին խոստանում, նենց չի իրանք չէին խոստանում, մի ասեք իրանք չէին խոստանում։ Բայց ես հա, հիմա ձեր ասեմ, այստեղ գուշակություն անելու կարիք չկա։ Պետք է ուղղակի նայել Դաշնակցության 004 հայտնի շրջաբերական։ Ամենտեղ, որտեղ ուզում եք, ամենտեղ։ Հա, ամենտեղ հրապարակված է, մամուլում հրապարակված է, առնվազն բոլոր մամուլներում հրապարակված է։ Ես եթե չեմ սխալվում, բոլորում հրապարակված է։ Որը մի քանի անգամ իրանք ընդունել են, որ կա, մի քանի անգամ հերքել են, մեծ հաշվով այսպես ինչ որ խառը բան են ասել, բայց ակնհայտ է, որ դա բացարձակ ճշմարտություն է։ Ասում եմ Պրահայի հայտարարությունը։ Այդ ասում եմ, պետքա նայել, չէ, պետքա նայել կոնկրետ 004 շրջաբերական ինչ էին ասում։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության զիջում ավելի մեծ միավորի մեջ մտնել լավ կլինի Ղարաբաղի հետ։ Այդ էր լինելու։ Այսինքն ոչ թե Ղարաբաղ էր լինելու, այլ Հայաստան չէր լինելու։ Բայց այստեղ մի կարևոր թեզ կա, էլի, այս Ղարաբաղի հետ կապված, քանի որ սենց խոսակցությունները ակտիվացել է, փորձում են այս խոսակցությունները ոչ իրանց դեմքով սենց բան անել, անդադ նետեն մեր դաշտ, հազար ներողություն, էլի, դուք նկատել եք իրանք որ սկսել են Ղարաբաղի մասին համարյա չխոսալ կամ շատ քիչ խոսալ։ Ղարաբաղցիների Ղարաբաղ վերադարձի մասին են խոսում, դուք ինչպես եք, դուք դա ռեալ Չէ, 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 ժողովուրդ ջան, մի վայրկյան։ Ազգային ժողովի ամբիոնից, Հայաստան դաշինքի պատգամավորներից մեկը չէ, երկուսը չէ, երեքը, գուցե չորսը, հայտարարել են, ասել են, առանց Լեռնային Ղարաբաղի չկա Հայաստան։ Ճիշտ է, հիշում եք տենց արտահայտություններ, հիշում եք, մի վայրկյան։ Հա, դե հիմա մի խոսքով, իրանց պատգամավորներից հայտարարություններ եղել են նմանատիպ, ասել են, առանց Լեռնային Ղարաբաղի չկա Հայաստան։ Հազար ներողություն, Լեռնային Ղարաբաղի լուծարման հրամանագիրը իրանք ստորագրել են։ Անցել է դրանից 3 տարի համարյա։ Անցել է դրանից 3 տարի համարյա։ Բա ինչ են եկել ստեղ Հայաստանում ընտրությունների մասնակցում, կրթության հարց խոսում, սոցիալական հարց խոսում, էս ինչի հարց խոսում, էն ինչի հարց խոսում։ Բա այդ ի՞նչ է, բա այս ոնց է այս ամեն ինչը կատարվում։ Բա արդյոք սա չի նշանակում, որ կամ իրանք շատ վատ մանիպուլյացիա էին դիմում այն ժամանակ, կամ ուղղակի հիմա մարդկանց աչքին թոզ են փչում, այս թեման ուղղակի մի պահ սառեցրել են, որովհետև հասկացել են, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը կիսում է այն տեսակետը, որ Ղարաբաղյան շարժումը պետք է դադարեցնել ու չպետք է շարունակել, ու հիմա կենտրոնացել են սոցիալական հարցերի վրա, տնտեսական հարցերից են ուզում խոսալ։ Այն դրոշներն էլ ուղղակի դեմները դրել են, որովհետև տենց էլի։ Լավ, Արցախ վերադարձի, արցախցիների Արցախ վերադարձի օրակարգը ռեալ օրակարգ եք համարում, թե նախընտրական։ Դա պատերազմի օրակարգ եմ համարում։ Ուղիղ, ուղիղ, ուղիղ պատերազմի օրակարգ է դա։ Ղարաբաղցիների վերադարձի հարցը դա ուղիղ պատերազմի, ուղիղ կոնֆլիկտի հարց է որպես այդպիսին։ Պարոն Ալեքսանյան, ես ուզում եմ հարցնել պարգևատրումների մասին։ Կան խոսակցություններ, որ ազգային ժողովի պատգամավորները ստացել են պարգևատրումներ։ Արդյոք ստացել եք, կարող եք հրապարակել թիվը, եւ չեք համարում, որ ընտրություններին ընդառաջ պետծառայողների այդ պարգևատրումները այսպես նախընտրական կոնկրետ ուժին, իշխանությանը ձայներ տալու կամ ձայներ կորզելու համար են արվել։ Մերսի։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ազատություն ռադիոկայանն է, չէ՞։ Այո։ Ես ճիշտն ասած չեմ կարող այս պահին ասել, պիտի հայտարարագիրը կլրացնենք, կտեսնեք ամեն ինչը, այս պահին կոնկրետ թվերի չեմ տիրապետում որպես այդպիսին, բայց ես մի հատ հակադարձ հարց կուզենայի տալ ազատության ֆինանսավորման հետ կապված։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ամերիկյան ֆինանսավորումը ազատությունում դադարել է ու նաև դրանով պայմանավորված ազատությունը Ամերիկյան ֆինանսավորումը, ձեր տեղեկությունները սխալ են, շարունակվում է եւ ինչ։ Հա, ամերիկյան ֆինանս, այսինքն այդ բանը ռուսաստանցի օլիգարխի PR ակցիան, որը որ Ազատությունը իրականացնում է ամերիկացի հարկատուների փողերով, շատ հետաքրքիր է։ Պարոն Ալեքսանյան, դա ձեր տեսակետն է։ Դա իմ տեսակետը չի, դա բացարձակ ճշմարտություն է։ Ապացուցել փաստերով։ Այո, ապացուցել։ Նայեք ձեր պատրաստած ռեպորտաժը։ Դա ձեր անձնական կարծիքն է, ես փաստեր եմ պահանջում։ Ասում եմ փաստ, որպես այդպիսին, բացեք ձեր պատրաստած ռեպորտաժը Տաշիր Սամոյի նախընտրական բարեգործության մասին։ Նայեք, ինձ թվում է, որ ցանկացած մարդ, ով ծանոթ է Ազատությանը, ով հետևել է Ազատությանը, ով Ազատությանը համարել է ժողովրդավարական, օրենքի գերակայության, իրավունքի գերակայության առկայծող աստղ, եթե կուզեք, հայկական լրատվական դաշտում, ու նայում է, թե ոնց է Ազատությունը, ինչ ասեմ, Սերժի վախտերի հանրային հեռուստաընկերության պես արդարացնում Տաշիր Սամոյի նախընտրական բարեգործությունը, ինչ սոուսով է ներկայացնում, ոնց է իրենց նարատիվները ներկայացնում, ես վստահ եմ, որ իմ հետ համակարծիք եք։ Կողմից քննադատությունը մեզ համար նորություն չի, շնորհակալություն ձեր անձնական կարծիքի համար։ Բայց ամեն դեպքում հարցի ենթատեքստը հետևյալն էր, արդյոք այս պահին նման մեծ պարգևավճարները, պարոն Ալեքսանյան, ես ավելի կոշտ ձևակերպում, հարգելի գործընկերներ, ես ձեզ, սիրելի քաղաքացիներ եւ հարգելի գործընկերներ, ես ձեզ կարող եմ ասել, որ Ազգային ժողովի պատգամավորները միջինում վարձատրվում են այնքան, ինչքան վարձատրվում են ընդդիմադիր լրագրողները ընտրության սեզոնին։ Ցավոք իհարկե, ուզում եք ասեք, ձեր մեդիայում լրագրողները 300 հազար դրամ են ստանում։ Դուր չեք ասում։ Ձեզ թվում է մենք իրոք տեղյակ չենք թվերից, որոնք որ ստանում են լրագրողներ։ Բայց լրագրողներին մի կողմ դրեք, պարոն Ալեքսանյան։ Բայց վատ իմաստով չեմ ասում։ Հարկատուների գումարների մասին։ Բա այդ գումար, բա լրագրողների ստացած կարող ենք, չէ, իհարկե միանշանակ մենք դրա համար ունենք բացարձակ թափանցիկություն, բացարձակ։ Ամեն ինչի մասին էլ հայտարարվում է մշտապես։ Երբևէ չի եղել, որ ինչ-որ բանի մասին դուք չիմանաք, երբևէ։ Բոլորս պարտաճանաչ լրացնում ենք մեր հայտարարագրերը։ Ասում եմ, այս պահին ուղղակի չեմ տիրապետում այդ ինֆորմացիային, կարա ընդհուպ մինչև իմ բանկը ուրիշ լինի, բան լինի, ստացած էլ չլինեմ, որպես այդպիսին, բայց ես նորից եմ ասում։ Իսկապես, պարոն Ալեքսանյան, լրագրողների աշխատավարձին տիրապետում եք, ձերին ոչ։ Հա։ Չէ, այս պահին ասում կարող է չեմ ստացել նույնիսկ, հարգելի գործընկերներ, այդ բանկի բանի տարբերությունը։ Չէ, պետական ապարատին նման մեծ ճոխ պարգևավճարներ։ Բայց ինչ գիտեք ինչքան ենք ստացել կամ ստացել ենք կամ չենք ստացել։ Ժողովուրդ ջան, հազար ներողություն, սիրելի գործընկերներ։ Ես որից 620 քանի հազար հոգու ա դա նախատեսված։ Չէ, չէ, ասեք, բա, ասեք, մի կներեք, հարգելի Ազատություն ռադիոկայան։ Այդ տեսնում եք, հետո երբ որ ասում Չէ, մի վայրկյան։ Ասում եք 4 միլիարդ, ասում եք 4 միլիարդ, ասում եք 4 միլիարդ 600 միլիոն։ Քանի հազար կամ 100 հազար հոգու համար է այդ գումարը։ Ասեք։ Ասեք, խնդրեմ, ես դրա համար եմ հարցում, ինչի ես ասեմ, չի հրապարակվում, դրա համար եմ ձեզնից հարցում։ Երբ չի հրապարակվում, անցած անգամ չի հրապարակվում։ Չէ, նախագծի մեջ չկա թե շատ նախագծի մեջ շատ լավ, ես կարծում եմ դա պետք է ուղղել, շատ լավ էր իրար հետ պարզեցին, որ պետք է մարդիկ հասկանան, որ դա վերաբերվում է նախարարության, ասենք, կրտսեր մասնագետից սկսած բոլորին։ Այդ 4 միլիարդ 600 միլիոնը, որը ի դեպ, որը Կրտսերը ձեր չափ չի ստանալու, պարոն Ալեքսանյան։ Մենակ ասեք ձեր թիվը որպես ալամ աշխարհի ժողովրդավար իշխանության ներկայացուցիչ։ Գարեգ ջան, ասում հիմա որ դեռ չեմ ստացել, ինչ ասեմ։ Չեք ստացել։ Ես առաջարկում եմ, բայց ես իրականում այս բանը շատ լավ ընդունում եմ, համաձայն եմ, ես առաջարկում եմ, որ հանրային գործունեություն ծավալող ցանկացած մարդ մշտապես պետք է ունենա այս թափանցիկությունը ու իմ ընկալմամբ մեր շատ սիրելի լրագրողներն էլ պետք է որդեգրեն այս թափանցիկությունը, որտեղ ինչքանով ես գիտեմ, ինչքանով ինձ է հասնում ինֆորմացիան, այս օրերին քեշով լրագրողներին վճարում են մոտավորապես ընդդիմադիր լրագրողներին 600 հազար պլյուս դրամ աշխատավարձ, ինչը նույնն է, ինչ պատգամավորի աշխատավարձը, հարգելի գործընկերներ։ Ինչքանով ես գիտեմ, էլի, ու քեշով գրանցվածը այլ թիվ է, քեշով գումարը այլ թիվ է որպես այդպիսին։ Գուցե սխալվում եմ, գուցե որոշակի սխալ կա, այնուամենայնիվ ինձ նմանատիպ ինֆորմացիա են ասել, ու ես կարծում եմ, որ սա շատ կարևոր է, ու սիրելի քաղաքացիներ, այո, դրանից հետո լինում են դեպքեր, երբ որ պատգամավորից ավելի բարձր, հիմնականում քեշով ստացող լրագրողները գալիս են պատգամավորին, ասում են՝ դու ինչքան ես ստանում, էս ես անում, էն ես անում։ Լինում են նաև դեպքեր, լինում են, կներեք, ավարտեմ, պարոն Կիրակ։ Հա, չէ, բայց մի վայրկյան ավարտեմ, էլի, կներեք, պարոն Կիրակոսյան, ավարտեմ։ Համաձայն եմ, իհարկե ոչ բոլորն են, օրինակ Սիվիկ AM-ը, որին դուք ատում եք, ամեն ինչը գրանցված օրինական ձևով է ստանում, Վայ ձերը, բա տենց է մինչև հիմա չասեցիք է, ում է պատկանում ձեր լրատվականը։ Դե հիմա դուք ասում եք։ Կներեք, հիմա որ գիտենք Սիվիկը ՔՊ-ին է պատկանում եւ առավոտից Դա թափանցիկություն է։ 21 թվականի ստատուսները սկրին անում են, տարածում Դուք 21 թվականի ստատուսներ չեք սկրին անում, տարածում։ Բայց ոչ կոնկրետ թիրախավորելու։ Այսինքն կներեք, էլի մի րոպե, որ ասում եք թիրախավորել։ Այսինքն ինչ է նշանակում թիրախավորել։ Ձեզ չէ, ձեր գործընկերը ընդհատել։ Չէ, ինչու չենք ասում։ Գրած չէ մեր բանում։ Պիտի գրած լինի։ Կգրած, ամեն ինչը գրած է, կներկայացնենք ձեզ։ Ես սիրով կներկայացնեմ ձեզ։ Ես անձամբ, չէ, ես հա հրապարակային կներկայացնենք։ Հա, եթե ինձ Հա հրապարակային կուսակցության հաշվե Պարոն Ալեքսանյան, լավ։ Չէ, մի վայրկյան, մի վայրկյան, որ ասում եք թիրախավորում։ Այսինքն մարդը գրել է, որ բան, ինչ անունը, ու 680 հազար քաղաքացիները ժեխ են։ Այդ ստատուսը մարդիկ վերցնում են, ասում են, այս մարդը գրել է հետևյալը, բառացի մեջբերում, առանց որակավորման, առանց պիտակի, առանց էս մեկի, առանց հավելյալ որևէ բանի։ Ուղղակի ասում են, այսինչ մարդը ասել է 680 հազար քաղաքացիները ժեխ են։ Դա անվա կնե մի ընդհատեք էլի։ Մի ընդհատեք, դե մի ընդհատեք, ժողովուրդ ջան, որտեղ խնդրեցի։ Պարոն Կիրակոսյան, 1000 անգամ խնդրում եմ, պատրաստ եմ 3 ժամ պատասխանեմ ձեր հարցերին, խնդրում եմ մի ընդհատեք, կլինի։ 680 հազար քաղաքացիները մարդը գրել է ժեխա, լրատվականը ուղիղ խոսքը վերցրել, մեջբերել է։ Այսինչ մարդը ասել է, որ 680 հազար քաղաքացիները ժեխ են։ Հիմա դուք ասում եք, որ այդ ստատուսը վերցնելով, առանց փոփոխության, առանց ինչ-որ մոնտաժի, առանց սրա, առանց նրա դնելը ու հայտնելը, որ այսինչ մարդը տենց բան է ասել, թիրախավորում է այդ Պարոն մարդու։ Ալեքսանյան, կներեք, գուցե այդ Մարդու հրապարակային հայտարարություն, մարդու հրապարակային հայտարարություն, Այդ ֆոնին երբ հազար ներողություն կներեք, էլ Ժողովուրդ ջան, կներեք, կներեք, բայց ես ներողություն ընդհանրապես ես կարծում եմ, որ ոչ լրատվականը, ոչ էլ ինչ որ մեկը չպետք է ներողություն խնդրի նրա համար, որ կանգնել ու պաշտպանել է ու կամ ներկայացրել է, որ Հայաստանի Հանրապետության 680 հազար քաղաքացիներին չի կարելի վիրավորել, չի կարելի Հայաստանի Հանրապետության 680 հազար քաղաքացիների ասել ժեղ ու սպասել, որ դրանից հետո պետք է գան ճակատդ պաչեն ու հերոսի կոչում տան։ Չէ, չեն տալու ու հերիք եղավ ու պետք է հարգել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Հայաստանի Հանրապետությունում երկրորդ սորտ չեն, հազար ներողություն։ Հերիք եղավ, բոլ եղավ արդեն։ Պարոն Ալեքսանյան, իսկ իհարկե դատապարտելի է դա, որտեղ այդ 680 հազարի մեջ վստահ եմ շրջապատից էլ են ինչ-որ մարդիկ մտնում, բայց Ատելության խոսք կներեք, գրելն Բայց բանախոսը պարոն Ալեքսանյանն է, թե տիկին Մանուկյանը, հստակեցնենք, որ հարցս հնչեցնենք։ Դուք եք, դուք եք, այս պահին դուք եք, պարոն Կիրակոսյան։ Կարող եմ հարց տալ, դուք եք Դե տալիս եք։ բանախոսը, շնորհակալություն։ Եվ կխնդրեմ, ի դեպ, Դուք մի եք պահ դադարեցնենք։ բանախոսը, պարոն Ալեքսանյան։ Ձեր չէ Պարոն Կիրակոսյան, դե բայց իրոք դուք էլ մի քանի անգամ միջամտեցիք, դուք էլ մի քանի անգամ բան արեցիք։ Պարոն Կիրակոսյան, Եթե ձեր չէ Դիտարկում բազմությունը, հնչեց ես ձեր թողնեմ կողմից։ գնամ։ Պարոն Կիրակոսյան, դուք էլ մի քանի անգամ միջամտեցիք։ Պարոն Կիրակոսյան, Սա ձեր Ի պատասխան հնչած Պարոն Կիրակոսյան, առնվազն այն հաշվի առնելով, թե քանի անգամ դուք էլ ընդհատեցիք, ինձ թվում է շատ ոչ գործընկերային էր ձեր կողմից մյուս գործընկերոջ ընդհատումը այդքան բանով նայել։ Պարոն Ալեքսանյան, հիմա ահա, վերադառնալով գրառմանը, շնորհակալություն, որ վերադարձանք ձեր ճեպազրույցի տրամաբանությանը։ Հիմա իհարկե դատապարտելի է ցանկացած հայի անկախ իր քաղաքական հայացքից եւ ընդհանրապես մարդու ինչ որ մի բան ասել, այդ թվում նաև ժեղ, զոմբի եւ այլն։ Համաձայն եմ։ Բայց երբ որ 4 տարի անց իր տունը կորցրած, տունը կորցնելու ֆոնին հուզական գրառում արված ստատուսը 4 տարի լրիվ այլ իրավիճակում է հանվում եւ ներկայացվում, դա ինչքանով է արդարացվում։ Նախ թույլ տվեք ասել, որ ես որքան նայել եմ այդ հրապարակումը, այնտեղ կոնկրետ մի հրապարակում չի։ Այնտեղ սենց սիստեմատիկ տարբեր տարիների, այս 4-5 տարվա ընթացքում տարբեր տարիների ընդհանուր միջև հասարակ փողոցում ճեպազրույց տված կնոջ սկրինը արած, այդ կնոջ նկարը վերցրած, այդ նույն կնոջ էջում դրած ու նրան խոտակեր է անվանել այդ կինը քաղաքական հայացքի համար։ Հիմա կներեք էլի, այդ սիստեմատիկ, այդ բոլորին բուլինգ անել, բոլորին վիրավորել, ժեղ ասել, անասուն ասել, խոտակեր ասել, էս ասել, այն ասել քաղաքական հայացքների համար, այդ ամեն ինչի հետ տենց օքեյ պետք է լինեն։ Այսինքն լրատվականը իրավունք չունի լուսաբանի, որ էս ինչ մարդը ատելություն է տարածում։ Ձեր նշած կինը, ձեր նշած կինը ատելության քարոզիչ է ակնհայտորեն։ Հա, Մարդը ուղղակի հասկանում եք, փողոցում ինչ որ մի լրագրող մոտեցել է մի կնոջ, տարիքն առած կնոջ, հարց ա տվել, նա էլ պատասխան ա տվել։ Ընդամենը այդ կնոջ հանցանքը պատասխան տալն, այդ կինը վերցրել, նկարը դրել է իր էջում, գրել է խոտակեր անասուն։ Վատ է արել, նույնը դուք պետք է Բայց ինչ են անում։ Տեղեկացնում են, որ այդ մարդիկ բան են անում, այդ մարդկանց թիրախավորում։ Այսինքն, եթե նա արել է, դուք էլ անեք, որ Չէ, այսինքն, բայց ինչ են ասում իրանց։ Այսինքն ինչ է նշանակում տեսել եք կոմենտներ։ Դուք ձեր կոմենտները տեսել եք։ Դուք ձեր, ասենք, Տաշիր գրուպի սարքած AI-ով վիդեոները տեսել եք։ Տեսել եք այդ ամեն ինչը։ Տեսել եք այն, որ ձեր փախած, չգիտեմ, ում ինչի տակ մտած Նարեկ Կարապետյանը, որ ինձնից բանավեճից թռած է ման գալի, տեսել եք ինչ վիդեոներ են սարքում։ Քաղաքական ուժերը այլ բան են։ Դուք ձեր լրատվականի կոմենտները տեսել եք։ Հիմա բացենք, տենանք, եթե մասին ինչ որ բայց ախ արցախցու մասին չի կարելի ուղղակի կոմենտ գրել, ախ արցախցու, ախ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ջանդամ, թքած վրեքները։ Հա, հա, քաղաքացի, հարգելիս, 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 քաղաքացիները հասարակ չեն լինում։ Լինում են։ Ես նկատի ունեմ։ Լինում են։ Հա, ես նկատի ունեմ։ Հենց այստեղ էլ քաղաքացիները լինում են հասարակ ու լինում են կապույտ արյունով, որպեսին ձեր Տաշիր գրուպի շեֆերն են, դա ձեր ընկալումն է։ Հայաստանի Հանրապետությունում չկան հասարակ ու հատուկ քաղաքացիներ։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները հատուկ են ու կներեք այդ ու կներեք այդ վերևից նայելը քաղաքացիների նկատմամբ, այդ օլիգարխի կլանին բնորոշ այդ գիծը թարգեք։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այ հենց այդ ձև իրանց վերևից նայողներին հունիսի 7-ին պատասխանը կտան։ Բասում էիք կմնաք բոլոր։